պետք է ասեմ առանց չափազանցության, որ Cafesjian հիմնադրությունը այսօր Երևանի ամենակեղեցիկ կետերը մեկն է, քաղաքի ամենանշանակալից կետերը մեկն է, որ ի պատիվ անշուշտ մեծ ջրադրաբերներուն, որոնք կառուցել են այս կառույցը, և նաև մանավանդ, որ եթե պարոն Cafesjian-ը դեռ չգանքներ այս կառույցին այս հիմնադրին, հիմա դժվար թե այս տակ վիճակը լսա, օրինակելի բան մնե, հիմնարկություն մնե ամեն ինչով, և ես շատ-շատ շնորհակալ եմ, երախտաբար եմ իբրև հայ մարդ պարոն Cafesjian-ին, որ մեր ասկային մեծ փառատոնը մեկն է այսօր մեր ժողովրդին, և ես եթե մեր ժողովուրդը մեծ արժանիք ունի, իր արժանիքները մեկանում ծնում է ասակմատիկ անհատներ, որոնք փաստորեն իրական մեր ժողովրդի առաջնորդները են, իրենց փառությամբ, իրենց նվիրատվությամբ, իրենց օգնությամբ. Եվ հատկապես կուզեմ շեշտել պարոն Cafesjian-ին անսավորությունը, որ մեր բոլոր փառատոներում մեջ բացառիկ անհրաժեշտություն ունի, և գտնում ասել առանց բանի, որ եթե ինձ հարցնեք, որ այս 20 տարվա ընթացքում անկախ Հայաստանի Հանրապետության մեջ ինչ կարևոր բաներ կատարվեցան, եթե եղան անշուշտ, ես պիտի որ առաջինը գտնում ասել, որ այս սակ հիմնարգի մասնակցումն է Երևան քաղաքի մեջ, այնքան շնորհակալություն կա Երևանի մեջ այսօր մենք տեսնում ենք, բայց դժբախտաբար հատուկ նշանակություն ունի մեր զարգացման համար, քաղաքը մեծանում է, լավ, շատ լավ թողնան, կառուցում են, հասնենք, բայց այս սակ հիմնարգը, ես գնամ այս հիմնարգը պաշտպանել անշուշտ հայմատյուններ բահելով Պոմպիդու կենտրոնի հետ Փարիզի, և այսօր պետք է ասեմ, որ այս հիմնագործությունը Փարիզի Հայաստանի Պոմպիդու կենտրոնն է, շատ մեծ հեռանկարներով, գիտեմ, որ ինչ որ արվել է արդեն ահագին մեծ հարստություն եկավ Հայաստան, շնորհիվ պարոն Cafesjian-ին, նախ այս կառույցը վերցնելով, բարեկարգելով, խնամելով և գատվայրակոչելով, շատ մեծ հեռանկարներ են բացվում մեր մշակույթի համար. Ինչ ասեմ, ես ուրախ եմ, որ այս ժամանակի մեջ եմ, այսօր ցուցահանդես պետք է բացվի, և գիտեմ, որ իմ ամենակարևոր ցուցահանդես մեկը պիտի լինի, ինչպես որ տեսնում եմ, մինչև հիմա ինչ որ եղավ տակավին մի քանի ժամվա մեջ պիտի բացվի ցուցահանդեսը. Ես նորից հատկապես կուզեմ շեշտել շնորհակալությունս Cafesjian անձին, իբրև մեծ մարդ, մեծ հայ, և նաև իրեն օրինակով այն աշխատանքը, որ կատարվում է, անթերի աշխատանք է, սա օրինակելի, եթե Հայաստանը Cafesjian հիմնարկի աշխարհներ լինի իր գիրը, կոզեր անոներ, մենք այսօր գտնվում աշխարհի ամենազարգացած եկիները մեկը լինել, այնպես որ անգամ նշանակություն եմ այդում պարոն Cafesjian-ին, որ ինձ առիթ տրվեցավ իր հիմնարկի մեջ ցուցահանդես բացահայտելու։